Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի ստեղծման 20-ամյակի կապակցությամբ։ Կայացած կադաստրի համակարգը մեզ համար կենսական անհրաժեշտություն է, սեփականության իրավունքների պաշտպանության ամուր և հասկանալի մեխանիզմներ ունենալու տեսանկյունից։ Համակարգի ստեղծման և կայացման անցած 20 տարիների ճանապարհը տեսնելով կարելի է ֆիքսել, որ Հայաստանում անշարժ գույքի կադաստրի համակարգը ոչ միայն ձևավորվել և կայացել է, այլ նաև արձանագրել է էական հաջողություններ։ Այսօր կադաստրի համակարգի կողմից պահվող տվյալները և մատուցվող ծառայությունները մեծապես թվայնացված են, ինչ էապես ավելացնում է համակարգի արդյունավետությունն ու կայունությունը, ինչպես նաև հնարավոր է դարձնում մատուցվող ծառայությունների վրա ծախսվող ժամանակը հասցնել նվազագույն։ Կարելի է արձանագրել, այսօր մեր կադաստրային համակարգը ունի բոլոր նախադրյալները հավասար քայլելու եվրոպական լավագույն կառույցների հետ, և դրա ապացույցներից մեկն էլ այն է, որ ՄԱԿ-ի Եվրոպայի տնտեսական հանձնաժողովի հողային ռեսուրսների կառավարման աշխատանքային խմբի կողմից կադաստրի վարման հայաստանյան մոդելը անցումային շրջանում գտնվող երկրների համար համարվել է օրինակելի, ինչպես նաև այն, որ Համաշխարհային բանկի Doing Business հետազոտությունների համաձայն 183 երկրների շարքում Հայաստանի Հանրապետությունը անշարժ գույքի գործարքների իրավական ձևակերպման մատչելիության ցուցիչով մշտապես եղել է առաջատարների մեջ։ Կառավարության ծրագրով նախատեսել ենք մի շարք կարևորագույն միջոցառումներ, որոնք պետք է իրականացնենք կադաստրի համակարգը ավելի ժամանակակից և արդյունավետ դարձնելու և կադաստրի կողմից մատուցվող ծառայությունների որակը միջազգային լավագույն փորձին համահունչ դարձնելու համար։ Վստահ եմ, որ դրա համար մենք ունենք բոլոր անհրաժեշտ նախադրյալները։ Ավելին, հաշվի առնելով կադաստրի համակարգում արդեն իսկ ներդրված և գործող տեխնոլոգիական լուծումները, կարծում եմ, որ այս կառույցը կարող է ուղենիշային դառնալ պետական կառավարման մարմինների կողմից ամենաժամանակակից տեխնոլոգիաների ներդրման և կիրառման գործում։ Եվ մենք ակնկալում ենք ձեզանից այդպիսի համարձակ քայլեր մոտակա ապագայում։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ շնորհավորել և մաղթել արդյունավետ աշխատանք։ Իսկ հիմա պատիվ ունեմ Հայաստանի Հանրապետության նախագահի և իմ անունից բարեխիղճ և արդյունավետ աշխատանքի համար պարգևատրել կադաստրի պետական կոմիտեի մի շարք ներկայացուցիչներին։